ասելու։ Երեխեք, մի րոպե, էլ բան։ Ծառայողական մեքենաներ վերցնելու եք, թե հրաժարվելու եք դրանից։ Ծառայողական մեքենա, ես չգիտեմ, ես ինչ ժամանակ էլ իմ մեքենաներս եմ օգտագործել, ես հավանական է, ուրեմն կլինեմ զրահապատ մեքենայով, այնքան ժամանակ մինչև 2007 թվականի փորձ սպանություններն ու սպանությունները չբացահայտվի։ Ի դեպ, պարոն Ղուկասյան, ասացիք բարձրացնել եք աշխատավարձերը, կներես, Նարեկ ասել եք բարձրացնելու եք աշխատավարձերը, սկսել եք քաղաքապետարանի աշխատակազմից ու ձեր աշխատավարձը բարձրանալու է, իջնելու է, ոնց եք վարվելու դրա հետ։ Դու ոչինչ, մի բան եղի, մի բան եղի։ Բան չեմ եղնում, Չէ, անպայման կստանամ, Նարեկ ջան։ Կստանամ, որ քեզի կստանամ, որ քեզ լավ-լավ բաներ առնեմ։ Պարգևատրված տալու եք միլիոնների։ Բայց գուցե համայնքի բյուջեին թողեք, հա։ Հանգիստ, դու հանգիստ ես։ Դու մի ներշնչի։ Դու որ ներշնչում ես, ես հուզվում եմ, Նարեկ, չի կարելի։ Բայց ինքն էլ է գյումրեցի, գյումրեցի։ Ինքը գյումրեցի չէ, ինքը արտիկցի է։ Ես Նուֆաշեն։ Նուֆաշեն։ Տես Արտիկից փախավ, Արտիկ։ Արտիկցիք նայեք, փախավ Նարեկը։ Տորմուզ Հենդոյից բացի ուրիշ մարդկանց։ Տորմուզ Հենդոյի նմանները դուրս կգան։ Դու չվախենաս այդ հարցում։ Ես հատուկ քեզ տեղյակ կպահեմ։ Մոտ քանիսը դուրս կգան։ Այո։ Մոտ քանիսը դուրս գալու աշխատանքից։ Հե՞։ Քաղաքապետը։ Բայց ինքը ընդհանրապես չի գնալու, այստեղ մնալու է ու բայց այդ կառույցից է դուրս ՀԿ-ական գալու։ Կադրերի կպահեք, եթե մնա օրինակ լավ աշխատող է, թե Լավ աշխատող եղավ, անպայման կպահեմ։ Սարիկ Մինասյանի թիմը։ Անպայման, եթե լավ աշխատող եղավ, կպահենք։ Ոնց եք բոլորին գոհացնելու, օրինակ, ավագանու անդամներին, որովհետև տարբեր Իմ ճիշտ ապրելակերպով, խելացի, ներողամտությամբ, համերաշխությամբ, խաղաղասիրությամբ, որ ասում է երանի խաղաղասերներին, որոնք Աստծո զավակներ պիտի կոչվեն։ Եթե խաղաղություն, համերաշխություն կա, ուրեմն այդտեղ կա շենություն, պտղաբերություն եւ ամեն ինչ։ Այսինքն դրական առումով։ Գյումրիում բեսպրիդել, կրակոցներ, Էդ դուք եք անում, դուք, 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 ձեր, դուք եք, ախ, դուք եք սարքել։ Էդ ինչ որ ամենախելոք քաղաքը Գյումրին է, հիշեք։ Վերջի 30 տարվա ինչ որ կա, չկա, Լենինականից հետո ամենախելոքն եղել է Գյումրին։ Սա հիշեք, Լենինականից հետո։ Սա հիշեք։ Էդ ինչ էլ որ դուք անում եք, հերիք էլի մի քիչ հանգստացեք։ Ես չեմ անում, մտահոգություններ են այդպես։ Վերջինը, թողեք, լավ է, թողեք տան, ինչ եք ուզում, այն մամիկը։ 26 թվականին հնարավոր է, որ նաև վարչապետի թեկնածու առաջադրվեք։ Եթե շատ մարդիկ, որոնց չի ընտրում ժողովուրդը, եթե իրենք կանչեն ու ասեն, այո, մենք գտնում ենք, դու որ պետք է ստանձնես այդ պարտականությունը, իրանք համաձայնություն տան եւ իմ կողքին կանգնեն, այո։ Դե համեցեք։ Էլի կոնկուրսի Առաջ անգամ ասեցի։ Էլի կոնկուրսի կուսակցության անունից։ Այս մարդը լավ մարդ է։ Էլի կոնկուրսի ցուցակով, պարոն Ղուկասյան։ Կաբրեն կտեսնենք։ Հանգիստ եղի, կաբրեն կտեսնենք։ Պարոն Ղուկասյան, լրագրողների հետ ինչպես եք աշխատել։ Ոնց որ աշխատել եմ, այսպես ոնց եմ աշխատում, դե շատ հանգիստ։ Ոտքի վրա։ Թակ ոտի, Բայց թիրախավորում էիք լրատվամիջոցներին առաջ, թուրքական ժամանակ։ Դե, բայց կար էլի, բայց այդպես էր այն ժամանակը, 30 տարի մեկի վրա որ կրել։ Բա չասես այդ խոսքը։ Նարեկ։ Ոչինչ, լավ։ Բրզանք երեխեք։ Դե շնորհակալություն։ Չգիտեմ, հələ դուրս գամ մի հատ հասկանանք, մի հատ նայենք։ Երեխեք ջան, բան կա ասելու։ Ուզում եք ես հիմա ձեզ մի հատ էս բոլորիդ այ մետեղ ասեմ հաց տնեն, գնացեք սիրուն, նստեք տղեկ, մեր մարդիկ եք եկան, սպես սաղը դիրար են։ Այդ կաշառքի Էս կաշառքի բանը Չէ, որպես լսեք, որ Գյումրի են գալիս։ Ահա, այ ապրես։ Եթե ուզում եք նա որպես հին մասնագետ ինձ ասա։ Всё։ Այդ կաշառքի բանը դեռ կա, հա, պարոն Ղուկասյան։ Ինչ։ Այդ կաշառքի Կարեն, Նարեկ ջան, Կոռուպցիայի կանխարգելման Կարեն, քեզի պես կաշառակեր աշխարհը չկա, խելոք։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը դրա Հաստանիր կա։ Նարեկ, Քեզից վախում ունի ոչ բան։ Գյումրեցիք, լսի, գյումրեցիք, սե անհաղ կեղնի, անհաց չի Որ եղնի։ ես կաշառակեր Լսում ես ինչ եմ դուք ասում։ փաստ ունեք, որ ես Լսի, կաշառակեր լսի, եմ։ լսի, ես քեզ մի